2006 թվականից մինչև 2015 թվականը Իրանի Իսլամական Հանրապետության նկատմամբ իրականացվել է ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի 7 պատժամիջոցներ, որոնք բնականաբար բավական լուրջ հարված հասցրեցին Իրանի տնտեսությանը, ստիպելով նրան, որպեսզի նա կարողանա գա եւ նստի բանակցությունների եւ հասնեն ուրեմն համաձայնության, որը բխեր երկու կողմերի շահերից էլ։ Տարիներ շարունակ այս թեմայի շուրջ բանակցությունները ի վերջո անցած տարի տվեցին իրենց առաջին պտուղը, և Վիեննայում եկան համաձայնության, որտեղ նկատվեց, որ Իրանի Իսլամական Հանրապետությունը իսկապես բռնում է այն ձեռքը, որը մեկնում է իրեն արևմուտքը, բայց արևմուտքն էլ ուներ իր պահանջները, որը պետք է Իրանի Իսլամական Հանրապետությունը իրականացներ։ Դա հստակորեն այն էր, որ պետք է Իրանի միջուկային ծրագիրը թափանցիկ լինի, և ՄԱԳԱՏԵ-ի ներկայացուցիչները, որը AMG են ասում, հա, ատոմային էներգիա միջազգային գործակալությունը, ներկայացուցիչները հստակ ուրեմն կարողանան նշել, որ Իրանի ատոմը միտված է խաղաղ նպատակներով։ Իրանի Իսլամական Հանրապետությունը ուներ մեկ հստակ պահանջ եւ ցանկություն, որ համաշխարհային հանրությունը հստակ ուրեմն հաստատի, որ Իրանի Իսլամական Հանրապետությունը իրավունք ունի խաղաղ ատոմ ծրագրի շրջանակում հարստացնել ուրան։ Սա նրա պաշտոնական իրավունքն է, որը այսպես ասած բացահայտորեն արևմուտքը որևէ կերպ չէր հաստատում։ Բանակցությունների արդյունքը տվեց, և մենք տեսանք, որ AMG-ի ներկայացուցիչները ուրեմն նոյեմբեր-դեկտեմբեր ամիսներին ստուգատեսներ իրականացրեցին և հայտնեցին ի վերջո, որ այո, Իրանի Իսլամական Հանրապետությունը հետևել է Վիեննայում իրականացած բանակցությունների բոլոր կետերը և կարող են պատժամիջոցները հանվել։ Ինչ ստացավ Իրանը այս ամենից? Ուրեմն Իրանի Իսլամական Հանրապետության ֆինանսական ավուարները, որը Մոհամեդ Ռեզա Շահ Փահլավիից հետո, հա, դինաստիայից հետո, բոլորը սառեցվել էր արևմտյան ուրեմն բանկերում, այս պահին $50 միլիարդ ապասառեցվեց և թույլ տվեց, որ Իրանը կարողանա այն տնորինել իր տնտեսությունը զարգացնելու համար։ Սրանից բացի թույլ տվեց, որ Իրանը կարող է արդեն նավթի և գազի առևտրով զբաղվել, մտնել այս շուկաները, բացի այդ նա կարող է զբաղվել գորգերի ուրեմն վաճառքով, փիստան, մենք գիտենք բավական, այսպես ասած, իրանական փիստաղը բավական հայտնի է, ձկնկիթը, այսինքն բոլորը այս առևտրական գործունեության մեջ նա բավական ակտիվորեն կարող է մտնել։ Նաև մյուս պետությունների իրավունք ունեն Իրանի հետ առևտրական պայմանագրեր կնքեն, միայն Ամերիկայի քաղաքացիները կոնկրետ իրենք չեն կարող, դեռևս նրանց վրա կա այս արգելանքը, բայց Ամերիկայի ուրեմն այսպես ասած օտար երկրներում նրանց ներկայացուցիչները կարող են։ Իրանի մոտ 400 քաղաքացիների անուններ սև ցուցակներից դուրս բերվեց, որը ժամանակին կար, և նրանք որևէ կերպ չէին կարող շարժ գրանցել և ուրեմն իրականացնել իրենց տեղաշարժ և ուրեմն առևտրական գործունեությունը։ Սա մեծ ոգևորություն առաջացրեց Իրանի Իսլամական Հանրապետությունում, քանզի հստակ էր, որ իսկապես Իրանի տնտեսությունը, որը բավական ծանր վիճակում է գտնվում, հիմա կարող է շունչ քաշել։ Հայաստանի Հանրապետության առումով մենք կարող ենք այսպես ասել, որ Իրանը ունի այս պահին հավելյալ գումարներ, և նա կարող է իրականացնել իր բոլոր այն ծրագրերը, որոնք մինչ այդ նախատեսված էր, և դրանք կանգնած էին ֆինանսական խնդիրներ պատճառով։ Միշտ ես դա նշում եմ, առաջին հերթին վերջնական արդյունք կունենա, վերջնականապես կկառուցի Մեղրու հեքը, որ ինքը ոչ մի խնդիր չունի, պարզապես ֆինանսական առումներով, ֆինանսական դժվարությունների պատճառով այն, այսպես ասած, դանդաղում էր, և դրա շինարարությունը տեղի չէր ունենում։ Կան էլի ծրագրեր, որոնք ֆինանսական պատճառներով էր կանգնած, և դրանք հաստատ կյանքի կկոչվեն։ Բայց միևնույն ժամանակ ես չեմ ցանկանում այսպես շատ վարդագույն ներկայացնել իրավիճակը, քանի որ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի բանաձևերը դուրս են եկել, կարելի է ասել, որ և այսպես պատկերավոր ասենք, եվրոպական երկրները և բիզնես կենտրոնները հերթ են կանգնած Իրանի Իսլամական Հանրապետության համար, որպեսզի նրանք նոր պայմանագրեր կնքեն, և նրանք գալիս են իրենց շատ լուրջ ֆինանսներով, որպեսզի Իրանի հետ ունենան պայմանագրեր։ Մենք ցավոք չունենք այդ ֆինանսները, որ կարողանանք այսպես ներդրումներ անել և բիզնես ծրագրեր մշակել։ Այսինքն, այս ես ցանկանում եմ երկու կողմն էլ նայենք, և մենք հասկանանք, ինչ է տալու սա մեզ։ Մի կողմից տալու է այն բոլոր ծրագրերը, որ մենք նախնշել էինք, կամ ֆինանսներ Իրանում, և նրանք իրենք պարտավորվածություն վերցրել էին դրանք իրականացնեն։ Մյուս կողմից մենք ունենք այս խնդիրը, որ Հայաստանի Հանրապետությունը չունի լուրջ ֆինանսներ, որպեսզի ներդնի և համագործակցի Իրանի Իսլամական Հանրապետությունում։ Եվ երրորդ խնդիրը, որ կցանկանայի նշել, որքան էլ իմ համար ցավալի է, Իրանը ընդհանրապես մինչև այս
չգիտեմ Իրանը ինչպես կվարվի հետագա, մինչև այս Իրանը վարել է պրոտեկցիոնիստական քաղաքականություն իր շուկայի նկատմամբ, այսինքն դրսի ապրանքները բավական դժվարությամբ են մտնում երկիր, ինքը ավելի հովանավորում է իր սեփական արտադրանքը եւ սեփական արտադրողին, սրանով մի փոքր դժվարացնում է դրսի ապրանքի ներմուծումը իր երկիր, այսինքն մի գուցե հետագայում այս պատժամիջոցների հանելուց հետո երբ որ ֆինանսները ավելի այսպես ակտիվանան, մի գուցե Իրանը կվերանայի այս խնդիրը եւ սա Հայաստանի համար նոր շուկա մտնելու հնարավորություն կընձեռի։ Մենք կարող ենք գոնե հյուսիսային նահանգների հետ համագործակցել, որը բավական էլի ֆինանսապես ձեռնտու կլինի Հայաստանի Հանրապետությանը։ Իրանը Հայաստանի դժվար օրերի բարեկամն է։ Իրանը Հայաստանին միշտ աջակցել է Հայաստանի Հանրապետության դժվար օրերին։ Եվ Իրանն է միևնույն ժամանակ չի մոռանում, որ երբ որ ինքն էր մեկուսացված վիճակում, Հայաստանի Հանրապետությունն էր, որ որևէ կերպ նրա դեմ դուրս չի եկել եւ իր իրավունքների եւ լիազորությունների շրջանակներում միշտ աջակցել է։ Դա կլինի ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի շրջանակներում, թե այլ միջազգային կազմակերպություններում, Հայաստանի Հանրապետությունը միշտ եղել է Իրանի Իսլամական Հանրապետության կողքին, եթե չի էլ կարողացել ամբողջովին պաշտպանել Իրանի տեսակետները, գոնե չեզոքություն է քվեարկել, որով չի վնասել Իրանի Իսլամական Հանրապետության։ Սա շատ լավ գիտակցում են եւ սա շատ լավ հիշում են Իրանում եւ նորից կրկնում եմ, Իրանը եւ Հայաստանը կարելի ասել դժվար օրերի բարեկամներ են, որը չի մոռացվում։ Մենք տեսնում ենք, որ Իրանը եւ Ռուսաստանը եւս բավական համագործակցում են, հատկապես Սիրիայի հարցում մենք տեսանք, որ ձևավորվեց Դաշինգ Վիեննայի այս բանակցությունների մեջ, բավական լուրջ ներդրում է ունեցել նաեւ Ռուսաստանի Դաշնությունը, այսինքն Ռուսաստանը ամեն ինչ արել է, որպեսզի Իրանը դուրս գա այս իրավիճակից, այսինքն այստեղ որևէ խնդիր մենք չենք տեսնում։ Սաուդյան Արաբիան իմ խորին համոզմամբ մի վերջին ճիքը գործադրեց, որպեսզի Իրանին ներքաշի նման խնդիրների մեջ եւ որպեսի տարածաշրջանը ալեկոծված պահի, որպեսի Իրանը հեռու մնա այս հենց այսպես ասենք հաղթանակներից, հա, որտեղ մենք տեսնում ենք Իրանի Իսլամական Հանրապետությունը բավական ճիշտ քայլեր է իրականացնում եւ այսօրվա դրությամբ տարածաշրջանում ինքը դառնում է ազդեցիկ գործոն, որը մինչեւ այս ունեցել է այս լիազորությունները Սաուդյան Արաբիան եւ Թուրքիան, հիմա նրանք կարծես թե երկրորդվում է եւ առաջնային պլան է գալիս Իրանի Իսլամական Հանրապետությունը։ Սա բնականաբար ձեռնտու չէ Սաուդյան Արաբիային եւ ուզում եմ փաստել, որ սա նաեւ մեկ օրվա խնդիր չէ։ Սաուդյան Արաբիա եւ Իրանի Իսլամական Հանրապետության հարաբերությունները բավական բարդ են եղել 70-ականներից սկսած։ Չմոռանանք, որ Իրանը 2500 տարվա պետականություն ունեցող պետություն է, այսինքն նա միշտ հենց այդ կարգավիճակում է եղել այս տարածաշրջանում։ Այս 30 տարիներին են, որ նրան մի փոքր այսպես սեղմած իրավիճակում էին պահում, բայց նա գալիս է իր բնականոն իրավիճակին։ Եվ Իրանը այո կդառնա տարածաշրջանում ազդեցիկ գործոն եւ կարծում եմ նա կլինի բալանսը պահող երկիր, այսինքն այն, որ Սաուդյան Արաբիան եւ Թուրքիան միշտ միավորվում են եւ պրոամերիկյան այսպես ծրագրերն էին առաջ քաշում տարածաշրջանում, այս պահին կլինի եւս մի պետություն, որը բալանսի առումով շատ կարեւոր է։